Ողջույն բոլորին։ Այսօր խոսելու ենք մեկնաբանությունների մասին, comment-ների։ Գուցե նկատած լինեք, որ նախորդ վիդեոներից մեկում այսպես մի հատ բան էինք արել, սենց ինչ-որ նշում էի գրել տեքստային իմ համար, ասել էի slash-ը դա escape character-ն է, n-ը դա new-ն է, ու ինքը ոչ մի ձև չէր ազդել ծրագրի վրա։ Ինչ է ստեղ կատարվում, էս ինչ բան է։ Կոդ գրելիս մենք կարող ենք անել որոշակի նշումներ հենց ուղղակի մեր համար, որ համակարգչի համար դեր չեն խաղալու, իրանց մենք ենք ուղղակի տեսնելու, մենք ենք կարդալու, իսկ ծրագիրը իրանց անտեսելու է։ Այդ տենց բաները կոչվում են comment-ներ, մեկնաբանություններ, ու ոնց որ մեր համար կամ ուրիշ ծրագրողների համար նշումներ լինեն։ Եթե ստեղ գրենք վանդականիշ ու վանդականիշից հետո ինչ-որ բան գրենք, ահա, ու սա աշխատացնենք, ինքը լրիվ անտեսվելու է, ինքը ոչ մի ազդեցություն չի ունենալու ծրագրի վրա։ Այս աստեղ ուղղակի տպվում է 1, 2։ Ահա, ընդունված է դնել վանդականիշ, հետո մի հատ բացատ ու տեղից սկսել գրել։ Ահա, սա մեր comment-ն է։ Ստեղ մենք կարող ենք նշումներ անել կոդի վերաբերյալ, կարող ենք ինչ-որ նշում անել, թե ինչ պետքա դեռ անենք այս ծրագրի հետ եւ այլն, եւ այլն։ Ցանկացած օգնող տեքստ ստեղ կարելի է տեղադրել ու համ մեզ հարմար կլինի, համ մեր հետ աշխատող ծրագրողները շնորհակալ կլինեն մեզ։ Եթե ուզենանք մի քանի տողով գրել, կարող ենք ուղղակի սենց մի քանի տողով գրել, տեքստ 1, տեքստ 2, այսպես տեքստ 2, սրանք ամեն ինչը անտեսվելու է։ Կարող ենք ոչ թե սկզբից սկսել, այլ ինչ-որ բանի կողքից գրել, ստեղ գրենք ինչ-որ տեքստ 3, ամեն ինչ անտեսվում է ուղղակի, ոչ մի դեր չի խաղում։ Սրանք շատ լավ գործիք են, բայց ավելի լավ է կոդը այնպես գրել, որ անհրաժեշտություն չառաջացնի մեկնաբանություն ավելացնելու, բայց ընդհանուր առմամբ այս մեկնաբանությունները բավականին լավ բան են։ Փոքր մի հատ նշում, եթե ուզենանք ամեն ինչ դարձնենք մեկնաբանություն, կարող ենք սխմել control կոճակին ու այս slash-ի նշանին, ահա, control slash-ը ամեն ինչ comment հանում, մի հատ էլ սխմելը ամեն ինչ comment-ից հանում է։ Սա գուցե ուղղակի օգտակար լինի, Python-ի հետ շատ կապ չունի, ուղղակի կոդ հավաքելու հետ կապված բան է։ Նաև կա այսպիսի գաղափար, որ մի քանի տողանոց comment-ներ, ստեղ այս երկու տող գրել ենք, լավ է, սենց նորմալ է, բայց նաև կարող ենք այսպես վարվենք, կարող ենք comment-ը թողնել այս ձևով։ Դնում ենք այսենց երեք հատ չակերտի նշան ու ստեղ գրում ենք ինչ-որ բան։ Սա մի քանի տող կարող ենք ինչ ուզում ենք գրենք ու սա կրկին կանտեսվի։ 1, 2։ Սրանք իրականում մի քիչ ավելի նուրբ բան են, բայց նաև կարող են ծառայել որպես comment։ Այս պայծրությամբ կարող ենք զուտ իրենց պատկերացնել որպես մի քանի տողանոց comment-ներ։ Այս մի հատիկանոց չակերտների փոխարեն կարան նաև երեք, երկու հատիկանոց չակերտներ լինեն, կարևորը նա, որ երեք հատ լինեն։ Բայց մի հատ ընդհանուր նշում, ճիշտ ասենց գուցե ավելի հարմար է, Python-ը ավելի շատ նախընտրում է, որ այս սենց անենք, այլ լավ է մի քանի տողով սենց գրենք, քան թե multiline-ից օգտվենք, բայց դե որոշ չափով նաև գալիս է դեպի ճաշակ, ուղղակի ընդունված ձևը իմացեք, որ դա այս սենց գրելն է, ոչ թե միանգամից մի քանի տողանոց սարքելը։